Բարեկամներս, Աստված հոգ է տանում իր զավակների հանդեպ, բայց շատերը դեռ չեն հնազանդվել նրան։ Չնայած որ շատերը գիտեն, թե որն է ճիշտը, նրանք անում են Տիրոջ ասածի ուղիղ հակառակը։ Այսպես է գրված Երեմիա 50:20-ում. «Այն օրերը եւ այն ժամանակ, ասում է Տերը, պիտի Իսրայելի անօրենությունը որոնվի, բայց պիտի չլինի նա, եւ Յուդայի մեղքերը, բայց պիտի չգտնվեն, որովհետեւ ես պիտի ներեմ նրանց, որոնց մնացորդ պահեցի»։ Վերադարձեք Հիսուսի մոտ, փնտրեք նրան այսօր։ Հայր, ես միացնում եմ իմ հավատը այս մարդու հավատքին եւ դատապարտում եմ ամեն չարիք։ Թող այս մարդը վերադառնա դեպի քեզ։ Ես ասում եմ՝ չար, հեռացիր այս մարդու կյանքից Հիսուսի անունով։ Աստված օրհնի քեզ։